Հայաստանի շուրջ ձևավորվում է ինչ-որ իմաստով երկաթուղային կամ տրանսպորտային օղակ։ Գրեթե 1 տարի Չինաստանը չի ունեցել դեսպան Հայաստանի Հանրապետությունում, ինչով կարող է հետաքրքրել այդ պայմանական միջանցքը Արևմուտքին եւ մասնավորապես Ֆրանսիային։ Սա ստեղծում է ռիսկային իրավիճակ Հայաստանի համար, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Իրանը եւ Ադրբեջանը մի կողմից, մյուս կողմից Իրանը եւ Թուրքմենստանը բավականին ինտենսիվ կերպով զարգացնում են էներգետիկ երկխոսությունը։ Սա կարող է մեծագույն ձախողում լինել, իսկապես լրջագույն ձախողում լինել Հայաստանի համար եւ այստեղ խոսքը գնում է ոչ միայն էներգետիկ ոլորտի, այլ առհասարակ ազգային անվտանգության։ Ռիսկերը ստեղծում նաեւ մեր էներգետիկ անվտանգության համար, ինչու, որովհետեւ փաստացի Հայաստանը վերածվում է փորձադաշտի։ Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, այսօր Պանորամա հարցազրույցների տաղավարում հյուրընկալել ենք քաղաքական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Վահե Դավթյանին։ Բարև ձեզ, Վահե։ Բարև ձեզ, Արտեմ։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Կարծես թե աննկատ անցավ Իգդիր Նախիջևան գազատարի բացումը, որին տեսակապով մասնակցեցին Ադրբեջանի եւ Թուրքիայի նախագահները։ Ինչ է այն նշանակում հատկապես այսպես կոչված Մեղրիի միջանցքի համատեքստում։ Իրականում բավականին հավակնոտ ծրագիր է, որը լուծում է ոչ միայն տնտեսական, էներգոտրանսպորտային, այլ ավելի լայն աշխարհաքաղաքական խնդիր։ Սա մի գազամուղ է, որի նախագիծը օրակարգ բերվեց դեռևս 2015 թվականին, կողմերը ինտենսիվորեն աշխատում էին դրա վրա եւ գլխավոր նպատակը այդ գազամուղի փաստացի Նախիջևանի գազատրանսպորտային ոչ միայն դիվերսիֆիկացումն, այլ փաստացի անկախացումը կամ դրա կախվածության էական նվազեցումը Իրանից իրականացվող մատակարարումներից։ Դեռ մենք գիտենք, որ Ադրբեջանը, որը ունի ուղիղ ցամաքային կապ իր Նախիջևանյան էքսկլավի հետ, ստիպված էր տարիներ շարունակ, այդ թվում նաև Խորհրդային Միության տարիներին իրականացնել Նախիջևանի գազի մատակարարումը Իրանի տարածքով, մասնավորապես սվոփային փոխանակման մոդելի շրջանակներում։ Եվ տարեկան Նախիջևանի գազի սպառումը կազմում է մոտ 500-550 միլիոն խորանարդ գազ, եւ հենց այս պրոյեկտային հզորության հիման վրա է, որ նախագծվել եւ իրականացվել է այս նախագիծը Իգդիր Նախիջևան գազամուղը։ Փաստացի սա, եթե արձանագրենք առաջին խնդիրը, իհարկե դա հարված է Իրանի էներգետիկ շահերին, որովհետև Իրանը փաստացի կորցնում է իր դիրքերը Նախիջևանի էներգետիկ եւ մասնավորապես գազատրանսպորտային ոլորտում։ Հաշվի առնելով այն, թե ինչ մեծ աշխարհաքաղաքական նշանակություն ունի Նախիջևանը տարածաշրջանում, այդ թվում նաեւ հենց Նախիջևանով է, որ անցնում են Իրանի ռազմավարական կարմիր գծեր, ինչի մասին Թեհրանը բազմիցս հայտարարել է, սա իհարկե մենք կարող ենք դիտարկել Թեհրանի համար որպես լուրջ ռազմավարական կորուստ, ինչի մասին գնահատականներ հնչում են այդ թվում նաև Իրանում։ Իրականում Իգդիր այդ Նախիջևան գազամուղը շատ ավելի մեծ լոգիստիկ ռազմավարության մաս է կազմում, այն չի սահմանափակվում եւ չի սահմանափակվելու թերևս բացառապես գազամուղով, արդեն իսկ կողմերը իրականացնում են նույն լոգիստիկայով, նույն երթուղով երկաթուղու կառուցում, խոսքը գնում է նույն Իգդիր Նախիջևան երկաթուղու մասին, որի շինարարական աշխատանքներն արդեն սկսված են եւ որը դիտարկվում է որպես նախագիծ, որը պետք է շարունակի Իգդիր Կարս Նախիջևան երկաթուղուն, այսինքն դուրս գալով դեպի Կարսից էլ միանալով ուրեմն Բաքու-Թբիլիսի Կարս երկաթուղուն։ Փաստացի ստեղծվում է մի այնպիսի տրանսպորտային լոգիստիկ կոնֆիգուրացիա, որում Հայաստանի շուրջ ձևավորվում է ինչ-որ իմաստով երկաթուղային կամ տրանսպորտային օղակ։ Իսկ հաշվի առնելով այն նկարտումները, որոնք ունի Ադրբեջանը եւ Թուրքիան կապված այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի հետ, եթե այս սցենարը այնուամենայնիվ որևէ ձևաչափով կյանքի կոչվի, ապա ստեղծվում է մի այնպիսի տրանսպորտային կոնֆիգուրացիա, որի ներքո փաստացի Հայաստանը այս նոր տրանսպորտային process-ներում եւ կոնֆիգուրացիայում ոչ թե ձեռք է բերում լիարժեք ինտեգրված դերակատարի կարգավիճակ, այլ պարզապես հայտնվում է մի այնպիսի աշխարհագրական վիճակում, որի շուրջ ձևավորվում է մեծ տրանսպորտային ցանց։ Նորից ուզում եմ, որպեսզի ավելի պատկերավոր ուրեմն մենք պատկերացնենք այս համակարգը։ Ուրեմն Բաքու-Թբիլիսի Կարս երկաթուղի, որը շահգործման է հասնել 2017 թվականին, այնուհետև այնի շարունակությունն է ստանում Կարս Իգդիր Նախիջևան երկաթուղու տեսքով, իր հերթին, եթե այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքը կյանքի կոչվի, ելք ապահովի դեպի Զանգելան եւ ուրեմն
Իրքուք մինչև Բաքու։ Դրանով իսկ ձևավորվում է, ինչպես քիչ առաջ ասացի, ինչ որ իմաստով երկաթուղային օղակ Հայաստանի Հանրապետության շուրջ։ Ցավոք սրտի, սա այն իրատեսական սցենարն է, որ այսօր դրված է մի շարք ուրեմն արտաքին դերակատարների սեղաններին, սա այն է, ինչ այսօր շատ ակտիվորեն բանակցվում է, եւ սա ցավոք սրտի այն է, ինչի մասով արդեն կա որոշակի կոնսենսուս արտաքին մի շարք խաղացողների միջև, այդ թվում է որոշ արևմտյան դերակատարների կողմից արձանագրված։ Ինչ է այստեղ անհրաժեշտ ընդգծել, հաշվի առնելով հայաստանյան շահերը, հայաստանյան ռազմավարական, ուրեմն նաև անվտանգային մարտահրավերները։ Բանրանում է, որ վերոնշյալ գազամուղի, ուրեմն Իգդիր Նախիջևան գազամուղի շահագործումը, ինչպես նաև հետագայում նույն լոգիստիկա երկաթուղու շահագործումը ինչ որ իմաստով կարող է լեգիտիմացնել այդ նույն այսպես կոչած Զանգեզուրյան միջանցքի բացումը։ Ինչու՞, որովհետև վերջին տարիներին, հատկապես 44 օրյա պատերազմից հետո Բաքուն բազմիցս փորձել է, այսպես ասած, վաճառել այս նախագիծը թե Եվրոպական միությանը, թե արևելյան մի շարք դերակատարներին, այդ թվում նաև Չինաստանին, ցույց տալով, որ սա այն կոմունիկացիան է, այդ 43 կիլոմետրանոց Սյունիքով անցնող կոմունիկացիան, որը կարող է իրապես դիվերսիֆիկացնել Եվրոպա-Կովկաս-Ասիա տրանսպորտային լոգիստիկ հաղորդակցությունները, եւ այս գազամուղի կառուցումը առաջին քայլն էր ցույց տալու համար, որ այնուամենայնիվ այստեղ կա բավականին մեծ լոգիստիկ ներուժ եւ Թուրքիան ու Ադրբեջանը գնում են այդ լոգիստիկ ներուժի յուրացման ճանապարհով։ Ըստ այդմ ես կարծում եմ, որ առայժմ սա անուղղակի, բայց այնուամենայնիվ ռիսկ է Հայաստանի Հանրապետության։ Զուգահեռ դուք ինքներդ նշեցիք, Ադրբեջանը սերտ գործընթացներ է սկսել Չինաստանի հետ, ստորագրվեց նախորդ տարի ռազմավարական համագործակցության պայմանագիրը, իսկ վերջերս Ալիևը արդեն Չինաստանի նախագահի հետ այն ստորագրեց։ Ինչ է առաջարկում Ադրբեջանը Չինաստանին եւ ինչ ունենք մենք, որտեղ է այստեղ Հայաստանը։ Ադրբեջանը առաջարկում է Չինաստանին բազմաթիվ ենթակառուցվածքային նախագծեր եւ այդ նախագծերը առաջարկվել են ոչ միայն այս վերջին շրջանում կնքված պայմանագրերի ու համաձայնագրերի փաթեթի շրջանակներում, ես ուզում եմ նշել, որ դեռևս 2008 թվականից ի վեր բավականին ինտենսիվորեն Բաքուն եւ Պեկինը երկխոսություն են զարգացնում, այդ թվում այսպես կոչված ուրեմն թվային մետաքսիա ճանապարհի ձևավորման մասով կամ այսպես կոչված տրանսկասպիան թվային միջանցքի ձևավորման մասով, որը պետք է կապի Բաքուն Շանհայի հետ, այնուհետև ուրեմն այդ նույն լոգիստիկան պետք է շարունակություն ստանա եւ այսօր մասամբ արդեն ձևավորված է Վրաստանի, Թուրքիայի եւ Եվրոպայի լոգիստիկ թվային ուղիներով, այսինքն համագործակցության համար բավականին լուրջ նախադրանել արդեն իսկ կան, սա առաջինը։ Երկրորդը չմոռանանք, որ տարիներ շարունակ Ադրբեջանը հանդես է եկել եւ այսօր հստակեցնում է իր այդ դիրքավորումը որպես Չինաստանի մեգա ռազմավարության, որը գոտի եւ ճանապարհ նախաձեռնությունն է, անբաժան մաս եւ շատ կարեւոր մասնակից, ինչը իհարկե օրգանապես տեղավորվում է Չինաստանի գեոտնտեսական շահերի մեջ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Չինաստանը ամեն կերպ այդ իր ռազմավարության ներքո փորձում է սինխրոնիզացնել եւ մի ընդհանուր ռազմավարական կետի բերել արևելք-արևմուտք եւ հյուսիս-հարավ նախաձեռնությունները, ըստ այդմ հաշվի առնելով Եվրոպա-Կովկաս-Ասիա այդ երթուղում Ադրբեջանի բավականին կարևոր աշխարհագրական դիրքը, պարզ է, որ Պեկինի եւ Բաքվի միջև հարաբերությունները գոնե այս ուղղությամբ չեն կարող որոշակի զարգացում չունենալ։ Վերջին շրջանում նկատվում է բավականին ինտենսիվ հարաբերությունների զարգացում Պեկինի եւ Բաքվի միջև նաեւ էներգետիկ համագործակցության ներքո։ Մենք տեսնում ենք, թե ինչպես չինական որոշ ընկերություններ, էներգետիկ ընկերություններ, թե մասնավոր, թե պետական կապիտալով գործող որոշակի ներգրավվածություն են ապահովում նաեւ Ղարաբաղում, Արցախյան, ուրեմն մեր կորսված որոշ տարածքներում այնտեղ ենթակառուցվածքային նախագծեր իրականացնելով հիմնականում վերականգնվող էներգետիկայի ոլորտում։ Սրա հետ մեկտեղ իհարկե, ինչպես քիչ առաջ նշեցի, Ալիևը 44 օրյա պատերազմից հետո մի քանի անգամ ընդգծել է, որ այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքը դա այն նախագիծն է, որը կարող է ամբողջությամբ եւ օրգանապես տեղավորվել գոտի եւ ճանապարհ
նախաձեռնության մեջ, թույլ տալով Չինաստանին ապահովել այդ կապը Եվրոպա-Կովկաս-Ասիա ուղղությամբ։ Այս պահի դրությամբ մենք գիտենք, որ ինտենսիվորեն ընթանում է բանակցային գործընթաց Պեկինի եւ Բրյուսելի միջև, պատժամիջոցները առնվազն վերանայելու, եթե ոչ ամբողջությամբ վերացնելու ուղղությամբ, սա իսկապես կարող է Չինաստանի համար ձևավորել բավականին լուրջ հնարավորություն դեպի Եվրոպա անդրկասպյան երթուղով ելք ապահովելու համար, հաշվի առնելով այն հանգամանքը, որ այսօր բավականին սրվում են գործընթացները եւ մրցակցությունը Հնդկական օվկիանոսում, Չինաստանի համար սա դառնում է անվտանգային առումով բավականին խնդրահարույց գոտի, ըստ այդմ Չինաստանը իր գոտի եւ ճանապարհ նախաձեռնության իրականացման համար փնտրում է եվրասիական այլ երթուղիներ։ Սա այն է, ինչից փորձում է այսօր օգտվել պաշտոնական Բաքուն։ Ինչ վերաբերում է Հայաստանի Հանրապետությանը, գանք Հայաստան, որտեղ է Հայաստանը այստեղ։ Ասել, որ հայ-չինական հարաբերությունները ինչ որ դինամիկ զարգացում են ապրում, իհարկե սուտ կլինի, որովհետև մենք տեսնում ենք որոշակի հարաբերություններ, որոնք առավելապես ընթանում են հումանիտար ոլորտում, եղել է որոշակի աջակցություն Երևանի քաղաքապետարանին, այո, տարիներ շարունակ ցուցաբերվող շտապօգնության մեքենաներ, ավտոբուսներ, եթե հիշում եք, ճիշտ է, մշակութային, կրթական բնույթի մի շարք նախագծեր, Կոնֆուցիուսի ինստիտուտ, հայ-չինական դպրոց եւ այլն, բայց ինչ վերաբերում է ռազմավարական ներդրումային ծրագրերին, ապա այստեղ մենք չունենք որևէ քիչ թե շատ լուրջ ձեռքբերում։ Խնդիրները այստեղ մի քանիսն են։ Առաջինը իհարկե դա ադրբեջանական շատ լուրջ լոբիստական աշխատանքն է, որը նրանք իրականացնում էին եւ այսօր շարունակում են իրականացնել Պեկինում։ Սա առաջինը։ Երկրորդ խնդիրը, որ այստեղ պետք է առանձնացնել, իհարկե դա 2018 թվականից ի վեր պաշտոնական Երևանի կողմից արված քայլերն են, որոնք ըստ էության հակաչինական բնույթ են կրում, խոսքը մասնավորապես գնում է 2020 թվականի սկզբերին, ուրեմն Երևանի կայացված որոշման մասին, առ այն, որ Հայաստանը միանում է մի հակաչինական նախաձեռնության, որը, ինչպես գիտենք, վերաբերում է կրոնական ազատություններին, խոսքը այդ կրոնական ազատությունների միջազգային կոնվենցիայի մասին է, Արևմուտքի կողմից օրակարգ բերված, որը ավանդաբար Պեկինի կողմից դիտարկվում է որպես փորձ ներչինական քաղաքական կյանքի վրա ազդելու Ուйգուրներից, այո, եւ սա իհարկե շատ լուրջ ազդակ էր Պեկինի համար։ Մենք տեսանք, որ 2019-20 թվականից ի վեր հայ-չինական հարաբերությունները գնալով այսպես գահավիժում են ինչ-որ իմաստով, սա շատ կարևոր մի հանգամանք։ Երկրորդը, որպես այս ամենի շատ վառ դրսևորում, մենք կարող ենք դիտարկել այն, որ գրեթե 1 տարի Չինաստանը չի ունեցել դեսպան Հայաստանի Հանրապետությունում, ընդհանրապես օրերս Պեկինը հայտարարեց, որ նոր դեսպանը արդեն ժամանել է Երևան, այսինքն այսքան մեծ դադարը դիվանագիտական գլխավոր ներկայացուցիչ ուրեմն դեսպանի բացակայության վկայում է առնվազն այն մասին, որ հայ-չինական երկկողմ հարաբերություններում առնվազն ամեն ինչ այդքան էլ հարթ չէ եւ կան բավական լուրջ խնդիրներ, որոնց ուղղությամբ պետք է աշխատել, որովհետեւ եթե այնուամենայնիվ հայկական ուղղությունը հարավային Կովկասում Պեկինի համար լիներ, եթե ոչ բացարձակ առաջնահերթություն, այլ առաջնահերթություններից մեկը, ապա իհարկե այս մեծ դիվանագիտական դադարը չէր լինի։ Այս պահի դրությամբ իհարկե որոշ հայտարարություններ են հնչում արդեն Պեկինի կողմից առ այն, որ պատրաստ են Հայաստանի հետ պայմանագիր կնքելու, ներառելու Հայաստանը գոտի եւ ճանապարհ նախաձեռնության մեջ, տեսնենք թե ինչ կստացվի։ Այս պահի դրությամբ դեռևս մենք չունենք հստակ նախադրյալներ այդ ամենը գնահատելու համար։ Իմ տպավորությամբ, իմ անձնական տպավորությամբ Պեկինը փորձում է ուրեմն Ադրբեջանի հետ այդ վերոնշյալ ռազմավարական բնույթի համաձայնագրի կնքման ֆոնին ինչ որ իմաստով բալանսավորել քաղաքականությունը հարավային Կովկասում, ցույց տալու համար, որ չի պատրաստվում, ինչպես ասում են, բոլոր ձվերը տեղավորել մեկ զամբյուղի մեջ, որոշակի ռևերանս է կատարում Հայաստանի Հանրապետության ուղղությամբ։ Թե որքանով սա կիրառական բնույթ կստանա, իհարկե մեծապես կախված է պաշտոնական Երևանից, ինչպես ասում են, գնդակը այս պահի դրությամբ այդ խաղադաշտի մեր կեսում է գտնվում եւ ամեն ինչ կախված է Հայաստանի արտաքին քաղաքական վեկտորի հստակեցումից։ Ադրբեջանը այսպես կոչված Մեղրի միջանցքի, Զանգեզուրի միջանցքի հարցով շահառուները փնտրում ոչ միայն արևելքում, այլև արևմուտքում, մասնավորապես եվրոպական երկրներին ինչով է շահագրգռում։
Եվրոպական երկրները, Եվրոմիությունը բավականին պրագմատիկ են այս առումով, դիտարկում Հարավային Կովկասում տեղի ունեցող process-ները, մասնավորապես եթե դիտարկենք ԵՄ առանձին անդամների, օրինակ վերցնենք Ֆրանսիան, շահերը առավել քան հստակ են։ Խոսքը այստեղ ոչ միայն Հարավային Կովկասում դիրքավորվելու, այստեղ դերակատարում ապահովելու, աշխարհաքաղաքական ինչ-որ բազա ձևավորելու մասին է, խոսքը նախ եւ առաջ լոգիստիկ ուղիների ձևավորման մասին է, այդ թվում Զանգեզուրյան, այսպես կոչած Զանգեզուրյան միջանցքի տեսքով։ Ինչով կարող է հետաքրքրել այդ պայմանական միջանցքը արևմուտքին եւ մասնավորապես Ֆրանսիային։ Բանրանում է, որ նույն Ֆրանսիան, ինչպես գիտենք, հանդիսանում է աշխարհի առաջատարներից ատոմային էներգետիկայի ոլորտում եւ Եվրոպայում բացարձակ առաջատարը, ունի շուրջ ուրեմն 60 ատոմային ռեակտոր, ուրեմն մոտ 65 գիգավատ հզորություն եւ այլն, չմտնենք այդ տեխնիկական մանրուքների մեջ, հաստենք հետեւյալը. վերջին 2-3 տարվա ընթացքում աֆրիկյան այն հանրապետություններում, որոնք ավանդաբար գտնվել են Ֆրանսիայի ազդեցության ներքո, անգամ այդ հետգաղութականացման շրջանում, Գաբոն, Նիգեր եւ այլն, այսօր արդեն մենք տեսնում ենք Կոտ դ'Իվուարում որոշակի գործընթացներ, տեղի ունեցան բավականին լուրջ քաղաքական փոխակերպումներ եւ ֆրանսիական ազդեցությունը այնտեղ նվազեց, իսկ առանձին երկրներում, օրինակ նույն Նիգերում դուրս բերվեց ֆրանսիական ռազմական կոնտինգենտը։ Այս երկրները անհրաժեշտ էին եւ կարեւոր էին Ֆրանսիայի համար նախ եւ առաջ ուրանի պաշարների մատակարարման տեսանկյունից։ Այսօր կորցնելով այդ ուրանի պաշարները Աֆրիկայում, Փարիզը ակտիվորեն փորձում է նոր աղբյուրներ ապահովել ուրանի մատակարարման եւ պատահական չէ Մակրոնի այցերը, որոնք կատարեց վերջին շրջանում Ուզբեկստան, Ղազախստան, առհասարակ իր այդ կենտրոնական ասիական տուրնեն, այսպես ասած, ուղղված էր հենց ուրանի նոր աղբյուրների որոնմանը, նաեւ որոշակի ինտենսիվացում է նկատվում Ֆրանսիայի եւ Չինաստանի հարաբերությունների։ Եվ բնականաբար այդ ուրանը ֆրանսիական շուկա հասցնելու համար անհրաժեշտ են երթուղիներ, անհրաժեշտ են անվտանգ, քիչ թե շատ կանխատեսելի լոգիստիկ լուծումներ։ Եվ հենց այստեղ է, որ օրակարգ է բերվում այսպես կոչած միջին միջանցքը, եւ որպես դրա բաղկացուցիչ մաս դիտարկվող այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքը։ Սա մի կոմունիկացիա է, որը կարող է Փարիզին թույլ տալ ապահովել ուրանի ներկրումը կենտրոնական Ասիայից, ուրեմն եվրոպական շուկա, ապահովելով սեփական ազգային էներգետիկ անվտանգությունը։ Շրջանցելով Ռուսաստանը եւ Իրանը։ Նախ եւ առաջ իհարկե, միանշանակ։ Թվում է, թե արևելք-արևմուտք այս կապին, որը լոբինգ է անում Ադրբեջանը, Հայաստանը պետք է հագադրի հյուսիս-հարավ միջանցքը։ Այս առումով շատ կարևոր էր, երկար ժամանակ քննարկվում էր Իրանից սպասավորտելի կառուցումը Իրան-Վրաստան, բայց այսօր ունենք իրողություն, որ Հայաստանը սկսել է ավելի շատ ներմուծել էներգիա Վրաստանից, քան արտահանել, ցուցակել Վրաստանը ավելի շատ ներմուծում է Ադրբեջանից։ Ինչպես կգնահատեք այս փաստը։ Սա մեր էներգետիկ դիվանագիտության հերթական ձախողումն է։ Առավել քան ակնհայտ է, որ եթե Հայաստանը փորձում է հաղթահարել այն կիսաբլոկադային իրավիճակը, որում մենք տարիներ, տասնամյակներ շարունակ գտնվում ենք, պետք է ուրեմն շեշտադրում արվի հենց հյուսիս-հարավ լոգիստիկ միջանցքի ձևավորման վրա, որը նաև պարունակում է, ինչպես ճիշտ նշեցիք, էլեկտրաէներգետիկ այդ բարձրավոլտ բաղադրիչը։ Տարիներ առաջ 2016 թվականին 4 երկրների միջև Իրան, Հայաստան, Վրաստան եւ Ռուսաստան կնքվեց համաձայնագիր էլեկտրաէներգետիկ միջանցքի ձևավորման վերաբերյալ, որը թույլ կտար սինխրոնիզացնել այս 4 երկրների էլեկտրաէներգետիկ համակարգերը, ապահովելով փոխադարձ հոսքեր էլեկտրաէներգիայի։ Եվ այստեղ Հայաստանը դիտարկվում էր որպես շատ կարևոր խաղացող, հատկապես հաշվի առնելով Հայաստանում առկա էլեկտրաէներգետիկ հզորությունների ավելցուկը, որը պրոյեկտվել էր դերևս Խորհրդային Միության տարիներից, խոսքը իհարկե նախ եւ առաջ ատոմակայանի մասին է, որը այսօր հայտնվել է հարցականի տակ, ինչպես գիտենք, բայց սա թերևս խոսակցության այլ թեմա է։ Այս պահի դրությամբ դուք ճիշտ նշեցիք, ստեղծվում է մի իրավիճակ, որ Հայաստանի Հանրապետությունը ավելի շատ էլեկտրաէներգիա է ներկրում Վրաստանից, քան արտահանում։ Մենք հայ-վրացական էլեկտրաէներգետիկ առևտրի տիրույթում ունենք բացասական սալդո, եթե խոսենք հստակ թվերով, ապա 2024 թվականին մենք ներկրել ենք Վրաստանից մոտ 150 միլիոն կիլովատ ժամ էլեկտրաէներգիա, արտահանել ենք մոտ 60
Սա իհարկե մի իրավիճակ է, որը չի տեղավորվում Հայաստանում տարիներ շարունակ ձևավորված եւ ժամանակին իրականացվող էլեկտրաէներգիա արտահանման ռազմավարության մեջ։ Ես ուզում եմ նշել հատկապես, որ տարիներ առաջ մինչև Վրաստանում անցկացված էլեկտրաէներգետիկ ռեֆորմները, այսինքն մինչև 2010-11-12 թվականները Հայաստանը շատ կարևոր տեղ էր զբաղեցնում Վրաստանի էլեկտրաէներգետիկ շուկայում, ապահովելով Վրաստանում սպառվող էլեկտրաէներգիայի միջև 10-15%։ Այսօր մենք փաստացի հայտնվել ենք ներգրողի կարգավիճակում։ Խնդիր ունի նաև ներքին ինստիտուցիոնալ կողմ եւ բաղադրիչ, խոսքը գնում է Հայաստանում իրականացվող ազատականացման քաղաքականության մասին։ Ինչպես մենք գիտենք, 2023 թվականի փետրվարի 1-ից Հայաստանի էլեկտրաէներգետիկ շուկան ազատականացվել է նաև էլեկտրաէներգիայի արտաքին առևտուրը, այսինքն կան մի շարք ընկերություններ, եթե չեմ սխալվում, խոսքը գնում է այս պահի դրությամբ մոտ 9-10 ընկերությունների մասին, որոնք փաստացի գործում են արդեն ազատականացված շուկայի կանոններով, որոնք լիցենզավորվել են կառավարության կողմից եւ հնարավորություն ունեն էլեկտրաէներգիա ներկրելու արտաքին շուկաներից։ Մենք գիտենք, որ այս ազատականացման գործընթացը առավել քան նպաստում է Հայաստան էլեկտրաէներգիա ներկրելու այդ հանգամանքին, ինչու, որովհետև մեր բազային խնդիր էներգետիկ համակարգի շարունակում է մնալ հետևյալը. Հայաստանում արտադրվող էլեկտրաէներգիան իր ինքնարժեքով բավականին բարձր է, իսկ նույն Վրաստանից ներկրելով էլեկտրաէներգիա մենք հետագայում գուցե հնարավորություն կունենանք զսպելու էլեկտրաէներգիայի սակագների աճը։ Սպառողական տեսանկյունից գուցե սա հրապուրիչ թվա, բայց եթե մենք դիտարկում ենք հարցը ռազմավարական տեսանկյունից, իսկ մենք չենք կարող էներգետիկան դիտարկել զուտ սպառողական տեսանկյունից։ Սա ինչպես տեսնում ենք, աշխարհաքաղաքական գործընթացների կարևորագույն գործիքներից է, բնականաբար սա անընդունելի իրավիճակ է եւ ես կարծում եմ, որ կան առնվազն ուղղություններ, որոնցում այո, կարելի է իրականացնել ազատականացում, բայց պետության ուղիղ մասնակցությամբ եւ առաջնահերթությունների սահմանմամբ, որը նույն արտաքին էլեկտրաէներգետիկ առևտուրն է, որովհետեւ Հայաստանը կարողանա իր դիրքերը ապահովել արտաքին շուկաներում։ Որոշակի խնդիրներ ունենք նաև իրանական ուղղությամբ։ Հյուսիս-հարավ էլեկտրաէներգետիկ միջանցքի անբաժան մաս է հանդիսանում մի նախագիծ, որը դեռևս տարիներ առաջ պետք է շահագործման հանձնված լիներ, խոսքը Հայաստան-Իրան 3-րդ բարձրավոլտ օդային էլեկտրական գծի մասին է, որը պետք է եռապատկեր Հայաստանի եւ Իրանի միջև էլեկտրաէներգետիկ փոխադրած հոսքերը։ Նախագիծ, որը պետք է դեռևս 2019 թվականին շահագործման հանձնված լիներ, չհասցրեցին 20 թվական պատերազմ, կորոնավիրուս եւս չկարողացան կյանքի կոչել, այնուհետև հայտարարվեց 24 թվականի մասին, հետո 25 թվականի մասին, այժմ ընդհանրապես որևէ հստակեցում աշխատանքների ժամանակացույցի տեսանկյունից չի արվում եւ հասկանալի չէ թե երբ այդ նախագիծը այնուամենայնիվ կյանքի կոչվելու եւ սկսելու ապահովել այս երկու երկրների միջև էլեկտրաէներգետիկ փոխադարձ հոսքերը, սա ստեղծում է ռիսկային իրավիճակ Հայաստանի համար, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Իրանը եւ Ադրբեջանը մի կողմից, մյուս կողմից Իրանը եւ Թուրքմենստանը բավականին ինտենսիվ կերպով զարգացնում են էներգետիկ երկխոսությունը։ Ես ընդհանրապես նշեմ, որ վերջերս Թեհրանը Բաքվի հետ համաձայնագիր կնքեց ամառվա սեզոնի, իսկ ամառը մենք գիտենք Իրանի համար եւ առհասարակ իհարկե էլեկտրաէներգիայի սպառման տեսանկյունից պիկային ժամանակահատված է։ Իրանում էլ մենք գիտենք այսօր կա էլեկտրաէներգիայի բավականին մեծ պակասորդ, հատկապես հյուսիսային շրջաններում։ Մի խոսքով պայմանագիր կնքվեց ամառվա շրջանում, ուրեմն Ադրբեջանից շուրջ 130 մեգավատ էլեկտրաէներգիա ներկրելու վերաբերյալ, ինչը բավականին լուրջ ցուցանիշ է եւ էապես կարող է խոչընդոտել Հայաստանի էլեկտրաէներգետիկ շահերի սպասարկմանը իրանական շուկայում։ Սա զուտ որպես մի փոքր իլյուստրացիա ցույց տալու համար, թե ինչպես է դիվերսիֆիկացնում Իրանը այսօր իր էլեկտրաէներգետիկ կապերը ոչ միայն Հայաստանի հետ էներգետիկ համագործակցության շրջանակներում։ Այսինքն հաշվի առնելով այն, որ եւ Ադրբեջանը եւ Թուրքմենստանը ակտիվորեն փորձելու են դիրքավորվել իրանական շուկայում առաջարկելով Իրանին ավելի էժան էլեկտրաէներգիա, պարզ է, որ Հայաստանը այստեղ ունենալու է բավականին լուրջ խնդիրներ։ Այնպես որ կարծում եմ համար 1 մարտահրավերը մեր համար էլեկտրաէներգետիկ ոլորտում դա Իրան-Հայաստան 3-րդ բարձրավոլտ գծին, ինչպես նաեւ առհասարակ հյուսիս-հարավ էլեկտրաէներգետիկ միջանցքի իրականացմանը զարգ տալն է։
Այս դեպքում ինչպես կգնահատեք ներկայիս Հայաստանի իշխանությունների քաղաքականությունը այս առումով։ Ակնհայտ է, որ Վրաստանում էլեկտրաէներգիայի գնի ցածր լինելը ապահովված է հիդրոէլեկտրակայաններում, իսկ Հայաստանում բարձր գինը հիմնականում Հրազդանի ջեքն է։ Այո։ Բայց միանշանակ է եւ տրամաբանական, որ ատոմային էներգիան ամենաէժանն է այսօր Հայաստանում եւ մրցունակն է։ Այսօր էլ կա տարածաշրջանում մեծ պահանջ էլեկտրաէներգիայի, այս ֆոնին Հայաստանի իշխանությունները որոշել են ոչ թե մեծ նոր ատոմակայան կառուցել, այլ մոդուլային։ Դրան հակառակ արդեն Ադրբեջանը խոսում է խաղաղ ատոմի զարգացման վերաբերյալ։ Այս կոնտրաստը ինչպես կարելի է բացել։ Սա կարող է մեծագույն ձախողում լինել, իսկապես լրջագույն ձախողում լինել Հայաստանի համար, եւ այստեղ խոսքը գնում է ոչ միայն էներգետիկ ոլորտի, այլ առհասարակ ազգային անվտանգության մասին, որովհետև մեր ատոմակայանը պետք է դիտարկենք որպես ազգային անվտանգության կարևորագույն հենասյուներից մեկը, սա առաջինը։ Երկրորդ, իհարկե, այն, որ Երևանը դեռևս 1 տարի առաջ արդեն պաշտոնապես հայտարարեց, որ գնում է մոդուլային կայանի կառուցման ճանապարհով, ռիսկեր է ստեղծում նաև մեր էներգետիկ անվտանգության համար, ինչու, որովհետև փաստացի Հայաստանը վերածվում է փորձադաշտի։ Պատճառը շատ պարզ է։ Որևէ երկիր աշխարհում այսօր չունի մոդուլային ռեակտորի, փոքր հզորության ռեակտորի շահագործման փորձ։ Չկա նմանատիպ փորձ, բարձր կան ինչ-որ էքսպերիմենտալ ռեակտորներ անշուշտ եւ Միացյալ Նահանգներում եւ ուրեմն Ռուսաստանում, հատկապես Չինաստանում, բայց դրանք դեռևս ինտեգրված չեն էլեկտրաէներգետիկ ցանցերին եւ չեն իրականացնում այն տնտեսական եւ մատակարարման գործառույթները, որոնք պետք է իրականացնեն ավանդական հզորությամբ ատոմակայանները։ Մոդուլային կայանները մի խոսքով այս պահետերությամբ աշխարհում կրում են բացառապես փորձարարական էքսպերիմենտալ բնույթ։ Եվ երբ Հայաստանը հայտարարում է, որ մենք գնում ենք այս ճանապարհով, եզրակացությունը, որը կարելի է այստեղից անել, շատ պարզ է, որ Հայաստանը դրանով իսկ միջուկային էներգետիկայի ոլորտում սկսում է դիտարկվել որպես որոշ արտաքին դերակատարների համար, խոսքը այստեղ կարող է գնալ նախ եւ առաջ Ամերիկայի Միացյալ Նահանգների մասին, որոնք տարիներ շարունակ Հայաստանում առաջ են մղել այս նախագիծը, դիտարկվել որպես պարզապես փորձադաշտ։ Սա երկրորդ։ Երրորդը, իհարկե, նախնական հետազոտությունները եւ պրոյեկտման աշխատանքները, որոնք արվում են եւ Միացյալ Նահանգներում, եւ նույն Չինաստանում, Ռուսաստանում, ցույց են տալիս, որ մոդուլային կայանները այո, հարմար են ինչ-որ դժվար մատչելի, դժվար հասանելի, ուրեմն բնակավայրերին էլեկտրաէներգիա մատակարարելու համար, ընթացիկ էներգետիկ խնդիրներ լուծելու համար, բայց մյուս կողմից գեներացիան այդտեղ իրականացվող նմանատիպ կայաններում իրականացվող ուրեմն բավականին թանկ է, առաջինը, երկրորդը ծախսատար է մոդուլային կայանների ինտեգրումը ընդհանուր էլեկտրաէներգետիկ համակարգին, ինչու, որովհետև նոր է եւ պարզ է, որ անհասկանալի է մի շարք հանգամանքներ, թե ինչպես առավել անվտանգ կերպով է հնարավոր այդ ինտեգրումը ապահովել, դեռևս դրա փորձն էլ չկա։ Պաշտոնական Երևանը խոսում է ինչ-որ սեյսմիկ ռիսկերի մասին, ասելով, որ դա նվազեցնում է սեյսմիկ ռիսկերը։ Ես ուզում եմ այստեղ հիշեցնել, որ 88 թվականի երկրաշարժի ժամանակ հայկական ատոմակայանը չի ենթարկվեց որևէ ռիսկի եւ շարունակում էր բավականին արդյունավետ եւ անվտանգ գործեր, այն որ կոնսերվացվեց դա արդեն քաղաքական եւ հանրային պահանջի հետևանք էր եւ առնվազն այսօր մոդուլային կայանների սեյսմիկ անվտանգությունը գնահատելու համար մեզ անհրաժեշտ է նախադեպ, մեզ անհրաժեշտ է փորձ, որը չկա, ուստի նման հայտարարությունները եւս մերկապարոնած են եւ ամենակարևորը հարցի աշխարհառազմավարական կողմը։ Հրաժարվելով մեծ հզորության ատոմակայանից եւ գնալով փոքր մոդուլային կայանների կայանի կառուցման ճանապարհով Հայաստանը կարող է զրկվել խաղաղ ատոմ զարգացնող երկրի կարգավիճակից։ Ինչու, որովհետեւ մոդուլային կայանը տեղավորվում է զուտ սպառողական էներգետիկ քաղաքականության տրամաբանության մեջ։ Մոդուլային կայանը թույլ չի տալի ապահովելու այնպիսի գեներացիա, այն ծավալով գեներացիա, որպեսզի դու հնարավորություն ունենաս էլեկտրաէներգիայի կայուն արտահանում իրականացնես։ Ըստ այդմ Հայաստանը, որը ինչպես քիչ առաջ ներկայացրեցի, արդեն իսկ կորցնում է իր դիրքերը տարածաշրջանային շուկայում, ել ավելի կարող է ուրեմն խարխլել սեփական դիրքերը, թե վրացական ուղղությամբ, թե իրանական ուղղությամբ եւ այլն։ Ըստ այդմ, եթե հարցը դիտարկում ենք
ավելի երկարաժամկետ ռազմավարական տեսանկյունից իհարկե մեծ հզորության ատոմակայանը Հայաստանի Հանրապետության համար հույժ անհրաժեշտ է, հաշվի առնելով մի քանի հանգամանք ամփոփելով, ուրեմն առաջինը դա էլեկտրոէներգիայի կայուն մատակարարումն է դեպի արտաքին շուկաներ, երկրորդը դա ազգային անվտանգության հենասյան ապահովումն է, որը հենց միջուկային էներգետիկան է, երրորդը իհարկե դա երկրի ներսում կայուն էլեկտրոէներգիա եւ անվտանգ էլեկտրոէներգիայի գեներացման ապահովումն է, որը կարող է իրականացվել առավելապես միջուկային էներգետիկայի ոլորտում։ Մեծ հաշվով, երբ այսօր խոսում են տարբեր կանաչ շարժումների, այսպես կոչած էկոլոգակենտրոն կազմակերպությունների կողմից, երբ խոսվում է միջուկային էներգետիկայի վտանգների մասին, ես ուզում եմ հիշեցնել, որ այս խնդիրը եւս հանվում է, այն չեզոքացված է գրեթե հաշվի առնելով այն, որ միջուկային էներգետիկան այսօր ուրեմն կայուն էլեկտրագեներացման աղբյուր է, սա ճանաչում է նաև Եվրոպական միությունում իդեպ, որը այսօր հայտարարում է այսպես կոչված միջուկային ռենեսանսի մասին, արդեն ընդունվել է էներգետիկ տաքսոնոմիա, նոր տաքսոնոմիա, որի համաձայն խաղաղատոմը ճանաչվում է որպես մաքուր էներգիայի աղբյուր եւ այլն։ Մի խոսքով, այստեղ մենք ունենք բազմաթիվ դրական կողմեր, որոնք համադրելիս մենք ստանում ենք հետեւյալ կարծում եմ եզրակացությունը, որ միջուկային էներգետիկայի զարգացումը ավանդական խաղաղ ատոմի զարգացման ճանապարհով անշուշտ բխում է Հայաստանի Հանրապետության երկարաժամկետ ռազմավարական շահերից։ Մենք այս պայդրությամբ միակ երկիրն ենք, որը տարածաշրջանում ունի ուրեմն միջուկային կայան, այս պահի դրությամբ որոշակի գործընթացներ են սկսվել արդեն Ադրբեջանում միջուկային կայանի կառուցման ուղղությամբ, թեև նրանք դեռևս այսպես փորձում են հասկանալ որքանով է դա նպատակահարմար, ինչ սա կարող է տալ Ադրբեջանի ներքին շուկային, ինչ կարող է տալ Ադրբեջանից էլեկտրոէներգիայի արտահանման ռազմավարության տեսանկյունից, բայց մի բան հստակ է, Ադրբեջանը այսօր փորձում է ամեն կերպ տեղավորվել արտաքին էլեկտրոէներգետիկ հաղորդակցությունները որպես կարևոր խաղացող, որպես վառ դրսևորում մենք կարող ենք դիտարկել Սև ծովի հատակով նախագծվող էլեկտրոէներգետիկ մալուխը, որը թույլ է տալու Ադրբեջանից էլեկտրոէներգիա արտահանում իրականացնել դեպի Ռումինիա, Հունգարիա եւ այլն, եւ այս մատակարարումներն իրականացնելու համար եւ դրա նպատակով Ադրբեջանը այսօր չի բացառում, որ կարող է կառուցել մեծ հզորության ատոմակայան, ինչը թույլ կտա նաև ինչ-որ իմաստով նվազեցնել աստղաջրածնային հետքը ադրբեջանական տնտեսության մեջ։ Սա այն է, ինչի մասին վերջերս հայտարարել է Ալիևը։ Եվ այս ֆոնին, երբ Ադրբեջանը մի կողմից խոսում է մեծ միջուկային կայանի կառուցման նպատակահարմարության մասին, մյուս կողմից, երբ Թուրքիան կառուցում է Եվրոպայում ամենախոշոր, ամենահավակնոտ, այսպես ասեմ, միջուկային կոմպլեքսը, ոչ միայն Աքույուն, այլ նաև մի շարք այլ նախագծեր է սկսել իրականացնել, իդեպ նաև չինացիների հետ մեկտեղ, Իրանը այսօր պատրաստվում է արդեն երրորդ էներգաբլոկի կառուցման նախագիծ իրականացնել Հայաստանը, որը շրջապատված է այսպիսի երկրներով եւ գտնվում է մի տարածաշրջանում, որտեղ էլեկտրոէներգիայի պահանջարկը գնալով աճում է, պարզապես չի կարող եւ չպետք է իրեն թույլ տա հրաժարվել խաղաղ ատոմի ավանդական ձևաչափ ունենալուց։ Շնորհակալություն, Վահե, շատ հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Panorama-ի արգելի հետևորդներ, հիշեցնեմ, այսօր մեր հյուրն էր քաղաքական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Վահե Դավթյանը։ Շնորհակալություն մեզ ընկնդրելու համար, կհանդիպենք առաջիկա եթերներում, ցտեսություն։